Վուկոմանովիչը շարժվում է առաջ, փոխանցում Սամվել Մելքոնյանն ընդունել գնդակը Տուգանային հրապարակի եզրին։ Փոխանցում Տուգանային հրապարակ, շատ վտանգավոր է, Ջիկիա մոտ տարածությունից որոշեց ճշգրիտ հարված կատարել, ոչ թե ուժեղ, վերջապես Դաշյանն է ընդունում գնդակը, բայց շատ արագ նրանից խլում են։ Արտավազ Բոյաջյանը սխալ փոխանցում է կատարում, Էրվից ինչ վտանգավոր արված էր, եւ Գանձասարի ֆուտբոլիստները փոխանցում Զախիեզեր Եվ պայքարում է գնդակի համար, կարողանում է շրջանցել, փոխանցում Տուգանային հրապարակ, եւ այստեղ պետք է գրավել դարպասը եւ աներևակայելի է, գնդակը հայտնվում է դարպասը պահի մոտ։ Թե ինչպես գնդակը չհայտնվեց նախաձեռնողի դերում է, ինքն է կազմակերպում գրողներ, Գանձասարը խաղում է պաշտպանությունից եւ փորձում է ակագրողների օգտությամբ հաջողությանացնել եւ գոլ։ Ոչ, արձակում դարպասապայի վրա, գլխավոր մրցավարը ցույց է տալիս, որ խախտմամբ է գրավել դարպասը։ Կարեն Բարսեղյանը դժգոհ էր, տեսնենք կրկնապատկերը, փոխանցում Տուգանային։ Գնդակը Վուկոմանովիչի մոտ էր, նորից Համբարձումյան, Համբարձումյանը ուղարկում է Արթուր Ավակյանին, Ավակյանը Տուգանային հրապարակում է, փոխանցում վտանգավոր է եւ Շոթա Ջիկյան մոտ տարածությունից չի կարողանում գրավել դարպասը, ակագրող կարող է ստացվել ուլիսի կատարմամբ, չկա այստեղ որևէ խախտում, Արտավազ Բոյաջյան Տուգանային հրապարակում է, հարվածում է, փոխանակ փոխանցում կատարի։